Պարոն Ալեքսանյան, արդեն հասցրել եք ցանոթանալ գործին, գիտեմ, որ կեսօրին մյուս պաստաբանը նշում էր, որ խառնաշփոթը իրականն է, բայց է կոնկրետ ինչ մեղադրանք կա, կարծեմ նույնիսկ փորձ է ընտրակաշարք տալու եւ ոչ թե ընտրակաշարք կատարված։ Շատ լավ, ուրեմն ամբողջ նյութերին ես անձամբ ծանոթ եմ, մեղադրանքին նույնպես, մինչ անդրադառնալ ներկայացված նյութերին նախ նշեմ, որ առհասարակ այստեղ խոսք չի գնում իրավական գործընթացի մասին, սա ցանկանում եմ հարգելի գործընկերներ, որ մենք մեկն միշտ ֆիքս ենք։ Այստեղ գործ ունենք բացառապես քաղաքական հետապնդման հետ, որովը իրավական գործընթաց չկա։ Ճիշտ այսպես ասած, այս ձևական ընդհացակարգը պահպանում ենք, ալանկի միջնորդությանը մասնակցում ենք բոլոր հնարավոր դատավարական և քնչական գործողություններին, բայց մեր դիրքորոշումը հստակ է, այստեղ գործ ունենք առհասարակ իրավաբանության հետ և գործ ունենք բացառապես քաղաքական հետապնդման հետ։ Քանզի դժվար եմ պատկերացնում այս գործընթացը որակել իրավական այն դեպքում, երբ որ այսպես ասած հետապնդումը զուտ սկսեց այն բանից հետո, երբ որ Նիկոլ Փաշինյանը քարոզարշավի ժամանակ մուրճը ձեռը ասում էր, որ մենք բոլորիդ հետևից գալու ենք Սյունիքի բոլոր համայնքի ղեկավարներ։ Կարծում եմ, որ այս արտահայտությունից հետո, այս վարկագծից հետո այստեղ որևէ մեկի մոտ կարծիք չի կարող այլ ձևավորվել, որ այստեղ գործ ունենք իրավական գործընթացի հետ, իրավական պետության հետ, իրավական համակարգի հետ, բացարձակ, ժողովուրդ ջան, այստեղ գործ ունենք բացառապես քաղաքական հետապնդման։ Ուրեմն այս դեպքում ինչպես եք դուք փորձելու իրավական փաստարկներով, իրավական տեսանկյունով մտնել մի գործընթացի մեջ, որտեղ բացարձակապես, ինչպես դուք եք ասում, իրավական ոչինչ չկա։ Չէ, հիմա ուզենք թե չուզենք, անձի սահմանադրությամբ երաշխավորված իրավունքն է ունենալ պաշտպան, այսինքն պաշտպանության իրավունքը, արդար դատականության իրավունքը։ Եվ մենք պարտավոր ենք պարոն Արուշանյանի սահմանադրությամբ սահմանված այդ իրավունքը ապահովել։ Եվս մեկ անգամ նշեմ, այո, այս ամեն ինչը ձևական ընդհացակարգը ընդամենը է, ես բնականաբար չեմ կարող կանխատեսել, թե ինչ ելք ունենա այս միջնորդության քննարկումը, բայց նկատի ունենալով այն հանգամանքը, թե ինչպիսի ավանդույթ է արդեն ձևավորված բոլոր համայնքների ղեկավարների նկատմամբ, կլինի դա Մխիթար Զաքարյանը, Մամվել Փարամազյանը, արդեն պարզ է, մենք բոլորս գիտենք, թե ինչ որոշում է կայացվել նրանց կալանավորման միջնորդության արդյունքում։ Կարծում եմ, պարոն Արուշանյանը բացառություն չի, բայց այնուամենայնիվ մենք պայքարելու ենք մեր բոլոր իրավական փաստարկները ներկայացնելու ենք, հույս ունենք, որ գոնե այս դատարանը կոնկրետ այս դատավորի նախագահությամբ, խոսքը գնում է Կարեն Ֆարխոյանի մասին, մի գուցե ես մի փոքր շեղում տեղի ունենա, բայց էլ եմ ասում, կանխատեսում չունեմ։ Պարոն Ալեքսյանյան, մանրամասնակ կոնկրետ այս պահին ի՞նչ մեղադրանք է առաջադրվել։ Տեսեք, խոսքը գնում է քրեական օրենսգրքի 154 պրիմ 2 հոդվածի մասին, դա ընտրություններին մասնակցելուն հարկադրելու հանցակազմն է, սա է առաջադրված պարոն Արուշանյանին, ինչպես նաև 149 հոդվածը, դա ընտրակաշարք տալը։ Ուրեմն տեսեք, ծանոթացել ենք ողջ նյութերին, անգամ հիմնավոր կասկածի մակարդակում չկա այնպիսի փաստական տվյալ, նաև հավաստիության և արժանահավատության տեսանկյունից, որը կվկայեր նրա մասին, որ պարոն Արուշանյանը առնչություն ունի իրեն վերագրվող հանցավոր արարքների կատարման հետ։ Ես զուտ չխորանալով այսպես ասած գործի հանգամանքների մեջ, նկատի ունենալով այն հանգամանքը, որ գործ ունենք նախաքննության գաղտնիքի հետ, չեմ կարող շատ փաստեր հրապարակել, բայց վստահեցնում եմ ձեզ, բոլոր այն ցուցմունքները, որոնք ներկայացվել են վարորդ իրականացնող մարմնի կողմից, որևէ կերպ խոսք չի գնում նրա մասին, որ պարոն Արուշանյանը որևէ մեկի հետ խոսակցություն է ունեցել, որ պարտադիր պետք է գնան Հայաստան Դաշինքին օրինակի համար ընտրեն, կամ այն օգնությունները սոցիալական, որը որ տրամադրել է պարոն Արուշանյանը, այսինքն քաղաքապետարանն է տրամադրել, ուղված են հենց կոնկրետ Հայաստան Դաշինքի օգտին քվեարկելու համար։ Չկա նման ցուցմունքներ, բոլոր այդ քաղաքացիները, որոնք ստացել են սոցիալական օգնություններ, նշել են, որ այո, հանդիպել են պարոն Արուշանյանի հետ և խոսացել են բացառապես իրենց խնդիրների մասին, և պարոն Արուշանյանը պատրաստական եղել այդ խնդիրները լուծել, որևէ կերպ չակնարկելով անգամ, որ դրան գիտեք ինչ լուծելու համար դուք պետք է կատարեք այս կամ այն գործողությունը կամ այս կամ այն ընտրությունը։ Հետո նախադեպը չկա նույն փաստերով ապացուցված, նույն կտրոններով, որ մարդը միջև այդ էլ պարբերաբար նման օգնություններ ցուցաբերվել է սոցիալապես անապահովականի կողմից։ Նման փաստեր կան, բայց այստեղ ամենակարևորը ի՞նչն է, կարևորը այն է, որ այդ անձանցից որևէ մեկը չի ասում, որ այդ օգնությունը, որ ես ստացել եմ, պարոն Արուշանյանը ինձ ասել է, այ իմացի, այս որ ստացար այս օգնությունը, պարտադիր կգնաս այս քարոզարշավին կմասնակցես կամ այս դաշնքի օգտին կընտրես, նման ցուցմունք չկա։
բացարձակապես։ Այսինքն հանցակազմի բացակայություն կա, հա, այստեղ։ Ժողովուրդ, տեսեք, մենք հիմա այստեղ քննարկելու են կա արդյոք հիմնավոր կասկած կալանավորման պայմանի տեսանկյունից, որ պարոն Արաշունյանը առնչություն ունի իրեն վերագրվող առարկայի կատարման հետ, թե չէ։ Մենք այստեղ ոչ թե գործ ունենք հիմնավոր կասկածի հետ, ոչ թե առհասարակ ոչ թե հիմնավոր կասկածն է բացակայում։ Ժողովուրդ, այստեղ դեպքն է բացակայում։ Այստեղ հանցագործության դեպքն է բացակայում։ Չգիտեմ դատարանը ինչ կորոշի այնուամենայնիվ, ընթացքը ցույց կտա։ Ամեն դեպքում մյուս 4-ի դեպքում էլ է բացակայում եւ դեպքը եւ հանցակազմը։ Դրա համար եմ ասում, ավանդույթները կարծում եմ շահունակվելու են, միգուցե եւ շեղում ունենանք, չեմ կարող ասել, բայց շատ քիչ եմ կասկածում։ Չեմ կարող ասել, դատարանը պետք է որոշի այսօր հրապարակի որոշումը, թե վարո։